ասում է, ապացուցված բան է, որ կնիկ արմատների սրտերն ավելի շուշուտ են բաբախում, քան տղամարդկանց սրտերը, բայց պատկերը փոխվում է մինչև մարտի 8-ը, որովհետև մինչև մարտի 8-ը նվերա պյանա պետք է ընտրեն ու տղամարդկանց սրտերը պատերով նա որ տրաքն են։ Էդ էլ հարց է, ընտրած նվերը հավանության կարժանանա հարևանների, բարեկամների, կամիսիոնկի աշխատողի կողմից, թե չէ։ Նրա տպավորությունն է, որ մենք ապրում ենք սիրան նրան գոհացնելու համար, ու դե առաջին հերթին վերաբերում է նվեր տալուն կամ, ասենք, սիրիլուն։ Այ օրինակ, նոր սիրահարված զույգը հլա են, բան գիտես, ի մեղրեմն են, էլի հասել չեն համապատասխան։ Տղեն նեհե նվեր ա ընտրեմ, որը որ առաջի հերթին դիրք ոչ թե իր սիրած աղջկան, այլ կոֆեի բաժակնին ծեռերնուն քննարկումների պատրաստ, միշտ պատրաստակամ մարդկանց։ Որովհետև դա քննարկվիլ դի 718 տեղ 428 հոգուց բաղկացած կոֆեի նիստերի վախտ, ու վայն ու ջուրը տարել ա, եթե այդ նվիրած նվերը մտիկ էժան լի։